երկրի հարցն է, եթերում ենք այսօր հյուրընկալել ենք ազգային օրակարգ-ուսակցության համահիմնադիր Ավետիք Չալաբյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Պարոն Չալաբյան, օգտվելով առիթից, որ դուք Հայաստանում եք եւ հնարավորություն կա ճշտելու ձեզ վերաբերող եւ ուսակցությանը վերաբերող մի քանի հարցեր։ Ընդամենը 3 լրատվամիջոցներից մեկը հրապարակեց մի լուր, որ դուք հենց անձնապես ձեր անունն էր հրապարակված, հանձն եք առել ֆինանսավորել ոչի շտաբի քարոզչական պաստառների տպագրության եւ դրանց տեղադրման հետ կապված ծախսեր, այդպես է իրոք։ Բնականաբար ոչ, ընդհանրապես ասած, ես տեսա այդ լրատվությունը, որտե տեսա, որ մի շարք լրատվամիջոցներ իրար հերթ չտալով իրարից արտատպում են այդ լրատվությունը, բացարձակ իրանց հարց չտալով, իսկ այդ որն է այդ լրատվության աղբյուրը։ Իսկ մեր կուսակցությունը ունի, ենթադրենք, մամլո պատասխանատու։ Պատասխանատու լրատվամիջոցը առնվազն կարող էր դիմել մեր մամլո քարտուղարին և ճշտել նրանց հետ այդ ինֆորմացիան։ Բնականաբար ոչ մեկը չեն արել, մի լրատվամիջոց, ասենք, թե առաջին է այդ անպատասխանատու ինֆորմացիան գցում աշխարհջանարության մեջ, դրանից հետո մնացածները արտատպում են եւս իրենց հարց չտալով, իրանք հավաստի ինֆորմացիան տպագրում, թե չէ։ Հիմա իրականության մեջ լրիվ այլ է պատկերը։ Մենք ընդհանրապես ասած ոչի գաղափարի հետ ոչ մի կապ չունենք, ոչ մի կապ չունենք։ Մենք ոչի պրոպագանդայով չենք զբաղվում, կա ոչի շտաբ, որը, ինչպես գիտեք, քաղաքացիական նախաձեռնությունն է եւ կուսակցությունից իրավաբանների, այո, իրավաբանների նախաձեռնությունն է եւ ոչ մի կուսակցություն չի մտել ոչի շտաբի մեջ, շատ հասկանալի պատճառներով դրա մասին կարող ենք առանձին խոսալ, իսկ մենք ունենք ոչի շտաբի հետ համագործակցություն շատ բարձ խնդրով։ Ի վերջո, եթե այս հակասահմանադրական հանրակրվեն, ինչ որ պահի տեղի ունենա, շատ կարևոր է, որպեսզի վերահսկվի նրա ընթացքը, որովհետև մեր երկրում շատ տարածված են ընտրակերտիկները, ոչ մեկ չի կարող երաշխավորել, նույնիսկ այն մարդը, որը պնդում է, որ երկու ձեռքն կկտրի, չի կարող երաշխավորել, որ տեղական մակարդակով չեն լինի ընտրակերտիկներ։ Վերևից հրահան կլինի, ընդառենք ձայները ապահովեք, ապահովողները կարող են նույնիսկ գնալ ընտրակերտիկներ անել։ Ուստի մեր խնդիրն է, որ մենք ընտրակերտիկներ թույլ չտանք այդ օրը, դա շատ կարևոր է, որպեսզի մեր ընտրողների ձայնը համարժեք կերպով adekvat արտացոլվի, այդքան բան։ Բայց եղավ նաև հենց ոչի քաղաքական ճակատից, Ռուբեն Մելիքյանից մի հարցազրույցում, ահա այսպիսի պարզաբանում, որ քաղաքական ուժերից մեկը իրենց քարոզչական վահանակներից օգտվելու ցանկություն է հայտնել եւ արդեն կա նախնական պայմանավորվածություն վահանակի տեղադրման հետ կապված եւ ասել էր, որ նման հայտ ներկայացրել է ազգային օրակարգ ուսակցությունը։ Այո, ազգային օրակարգ ուսակցությունը ոչ թե ես անձամբ, բնականաբար, եվ այդ դա ճշգրիտ ձևակերպում է, որ մենք ուզում ենք մեր վահանակները տեղադրենք, մեր վահանակները տեղադրենք, ոչ թե զբաղվենք ոչի քարոզչությամբ։ Իսկ եթե գաղտնիք չէ, կբացահայտեք, ինչ եք պատրաստվում քարոզել այդ վահանակների միջոցով։ Բնականաբար գաղտնիք չի, տեսեք, մենք ելնում ենք շատ պարզ իրողությունից, այս հանրակրվե կոչեցալը հակասահմանադրական գործողությունը։ Դա հակասահմանադրական գործողություն է, որը նախաձեռնել է ազգային ժողովի մեծամասնությունը Հայաստանի Հանրապետության նախագահի ցավալի թողտվությամբ, Հայաստանի Հանրապետության նախագահը հրաշալի հնարավորություն ուներ չստորագրել հակասահմանադրական այդ փաթեթը, հետ վերադարձնել ազգային ժողով։ Եվ դրա մեջ ազգային ժողովի մեծամասնությունը փորձում է ներքաշել մեր ընտրողներին, ըստ էության անկեղծորեն չասելով ընտրողներին, որ նա նրանց տանում է հակասահմանադրական գործողության, մի գործողության, որը իրավականորեն ոչ երես է, իրավական որևէ հետևանք ընդհանրապես ասած չպետք է ունենա, կամ եթե ունենա, դա ունենալու է շատ բացասական իրավական հետևանքներ երկրի համար։ Մի պատեզանդ միջեմ, այլ դեպքում, երբ որ որևէ իմ հյուրը օգտագործեր հակասահմանադրական բնորոշումը, ես կասեի, որ այդ բնորոշումը իրավունք ունի տալ միայն սահմանադրական դատարանը, բայց քանի որ այս նախաձեռնությունը չի ուղարկվել սահմանադրական դատարան, մնում է քաղաքական գնահատականի մակարդակում։ Տեսեք, իմ գնահատականը բնականաբար քաղաքական գնահատական է, եթե իշխող ուժը ցանկություն ուներ պարզելու իր նախաձեռնությունը սահմանադրությանը համապատասխանում է թե ոչ, նա սահմանադրության 167-րդ հոդվածի 2-րդ կետով իմպերատիվ պահանջում էր ներկայացնել այդ նախաձեռնությունը սահմանադրական դատարան։ Քանի որ նա դրանից խուսափել է, ապա ես կողքից դիտելով այդ իրավիճակը իմ քաղաքական գնահատականն եմ տալի, նա խուսափել է սեփական նախաձեռնության սահմանադրականությունը ստուգելուց, ուստի ըստ սահմանման նա հակասահմանադրական է։ Հիմա տեսեք, մեր մոտեցումը հետևյալն է, որ մենք մեր քաղաքացիներին պետք է զերծ պահենք մանիպուլյացիայի միջոցով, մոլորության մեջ դնելու միջոցով, կեղծ փաստարկների միջոցով հակասահմանադրական ապօրինի, անիրավ եւ ընդհանրապես ասած անիմաստ գործողության մեջ ներգրավելուց։ Այստեղ այո, ոչ խնդիր չի։ Մեր համար եւ այո, եւ ոչ է
համարժեքերպով անիմաստ են, որովհետև ինքը նախաձեռնությունն է անիմաստ։ Ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ ըստ ազգային օրակարգուսակցության խորհրդի հայտարարության դուք կոչ եք արել հրաժարվել ապրիլի 5-ին ընտրատեղամասեր այցելելուց եւ մասնավորապես նշել եք միևնույն ժամանակ բոլոր այն քաղաքացիները, որոնք տարաբնույթ ճնշումների ներքո հարկադրված կլինեն ներկայանալ ընտրատեղամասեր, առաջարկում ենք քվեաթերթի կանվավեր դարձնելու միջոցով իրենց վերաբերմունք արտահայտել այս ապօրինի նախաձեռնության մեջ բերման ավարտը։ Պարոն Չալաբյան, ին հիմքեր ունեք կարծելու, որ կլինեն ճնշումներ անել ապօրինի։ Տեսեք, մենք չենք պնդում, որ ճնշումներ կլինեն։ Մենք չենք պնդում, որ ճնշումներ կլինեն, բայց մենք նաև չենք բացառում դրա հնարավորությունը։ Մեր երկրում ադմինիստրատիվ համակարգը վաղուցվանից սովորել է այդ մեթոդին գործունեության, եւ մենք հիմա էլ արդեն որոշակի լուրեր ենք սկսել ստանալ, որ ենթադրենք մարդկանց հրավիրում են իրենց հիմնարկների ղեկավարները, անհամատ պետական սեկտորում եւ այլը, եւ իհարկե չեն պարտադրում, չեն կարող պարտադրել։ Հիմա ունեք նահազանգեր։ Այո, իհարկե։ Եվ հորդորում են։ Իրավունք ունեմ դա բացահայտելու, իրավունք ունեմ բացահայտելու, վերջիվերջո մենք էլ պետք է ճշտենք եւ միայն հավաստի փաստերի մասին կարող ենք խոսել, առայժմ նահազանգեր ենք ստանում, որ մարդիկ հրավիրում են, հորդորում են, նշում են, թե ինչքան կարեւոր է դա եւ այլն եւ այլն։ Եվ հաշվի առեք, մեր մոտ մոտավորապես 200,000 մեր համակարգացներ աշխատում են պետական սեկտորում։ Ուսուցիչներ են, տեղական կառույցների աշխատակիցներ են, ոստիկաններ են, զինծառայողներ են, բժիշկներ են եւ այլն։ Իրանք ըստ էության կախված են պետության մեջ իրանց վերադասներից։ Եվ այդ համակարգը միշտ աշխատել է։ Հիմա ես շատ հույս ունեմ, որ հիմա այդ համակարգը չի աշխատի։ Չի աշխատի, այսինքն մարդիկ այդ ճնշմանը կդիմագրավեն։ Մարդիկ գիտակցելով, որ իրենց ըստ էության ներգրավում են մոլորությամբ, նորից ուզում եմ ճշտել դա։ Ներգրավում են հակասահմանադրական որոշակի գործընթացի մեջ, իրանք կգիտակցեն, որ այդ գործընթացին պետք չի մասնակցել։ Պետք է զերծ մնալ այդ գործընթացից եւ փոխանել լրիվ ուրիշ լուծումներ են պետք է չգնաժամին, որը իսկապես գոյություն ունի, լրիվ այլ լուծումներ են պետք կարող են դրանց մասին խոսել, բայց իրանք այդ գործընթացին չեն մասնակցի եւ չմասնակցելով այդ գործընթացին հնարավորություն կտան ունենալ այդ չգնաժամի իրավական, սահմանադրական օրինական կարգավորում։ Ինչու եք ենթադրում, որ պետական համակարգը կարող է տեղի տալ, եթե հաշվի առնենք, որ վարչապետը անընդհատ տարբեր որակումներ է տալիս, մեկ, որ այդ համակարգը աշխատում է հեղափոխության դեմ, կառավարության վերջին նիստում ասաց, որ լեցուն է ուղակի չարացածներով, որով չարացած են, եւ հակառակ իրենց մասնակցելու դեպքում գուցե լիներ այն արդյունքը, որը դուք ակնկալում եք։ Տեսեք, շատ հետաքրքիր հարց եք բարձրացնում։ Ընդհանրապես ասած, մեր արգելի վարչապետը իշխանություն գալուց ի վեր պարբերաբար, ինչ որ պարբերականությամբ պետական համակարգի դեմ որոշակի հարցակումներ է սկսում։ Մենք հիշում ենք, մի անգամ ինքը ասաց, որ մեր մոտ չկայացած պետությունն է։ Հիշում եք այդ։ Ասաց չկայացած պետություն։ Հողում արած տարբեր զեկույցի, այո, ինչ որ մի հատ զեկույցի, որը երբևիցե չէր հարաբերված։ Որ մենք չկայացած պետություն։ Գաղտնի զեկույցը։ Հա, բայց քնարիք ինչ հանշանքում սեփական երկրի, սեփական պետության մասին ասել, որ նա չկայացած պետություն է, անել մի երկրի, որը շրջապատված է հակառակորդներով եւ ամեն տես մի բառը ворսում է, որ ասեն, այ տեսնեք, մենք ասում ենք, չէ՞, որ Հայաստանը դա չկայացած պետություն է։ Այ տեսնեք, սրանք աբորիգեններ են, այս սրանք բանից էլ վատ են, Բանգլադեշից էլ վատ են, քնարիք Բանգլադեշից են որևէ բան չունեն։ Բայց չի կարելի այդպես արդյոք։ Հետո մեկին ինչ որ ժամանակ անցնում, նույն վարչապետ ասում է, Արցախի բարձրագույն ղեկավարության մեջ դավադիրներ են նստած, իրանք ուզում են պատերազմ սկսեն եւ ին վրա է պատերազմը։ Իրավապահ համակարգում էլ դավաճան։ Հիմա իրավապահ համակարգի բարձրագույն օղակներում դավաճաններ են։ Շատ ակնհայտ ակնարկում էր ուղղվում։ Այս շուրջը բոլորը դավաճաններ ու դավադիրներ են։ Իս ինչա կատարվում։ Եկել եք իշխանության, մեր ժողովրդի զգալի հատվածը 88,000 քաղաքացիներ։ Ձեզ վստահություն քվեի են տվել, որպեսզի դուք այս պետության նավը տանեք առաջ։ Իսկ դուք անընդհատ զբաղված եք թշնամիների որոնմամբ, վհուկների ворսով, շուրջը մեկը դավաճան է, մեկը անցալի մնացուկ է, մեկը դավադիր է։ Ինչքան կարելի է սատելություն քարոզը շարունակել։ Բացառում եք, որ ինքը հիմքեր ունի պնդելու, որ համակարգը դիմադրում է իր հեղափոխական նախաձեռնություններին։ Կներեք, եթե ես համակարգը լինեի, ես էլ կդիմադրեի իր հեղափոխական նախաձեռնությունը։ Որովհետև որն է իր հեղափոխական նախաձեռնությունը։ Որնա դատարանները ծրել նա հեղափոխական նախաձեռնությունը։ Սահմանադրական դատարանի դատավորների պաշտոնազրկումն է իր հեղափոխական նախաձեռնությունը։ Ախր հասկանում եք, թե հեղափոխությունը դատարանները չի ծրել, սահմանադրական դատարանը։ Հա, բայց փորձեց ինչ որ արգելափակել, չէ՞։ Բռնության դեպքեր տեղ ունեցան դատավորների նկատմամբ։ ԲԴԽ-ն ըստ էության կազմալուծվեց սկզբից եւ այլն, չէ՞։ Այդ ամեն ինչը բան չէր, անմեղ
Անմեղ ուղակի բան չէր, Facebook-ում գրառում չէր, դա հետևանքներ ունեցավ։ Հիմա տեսեք, երբ որ մենք խոսում ենք հեղափոխության մասին, աշխարհում շատ հեղափոխություններ են եղել։ Հազվագյուտ հեղափոխություններ են, որոնք ունեցել են դրական ընթացք, դրական ընթացք։ Երբ որ իսկապես հեղափոխության ղեկավար ղեկին եղել են մարդիկ, որոնք ունեցել են խորը հումանիզմ, շատ հեռուն գնացող տեսլական իրանց երկրի համար, եկել են հանրային հաշտեցման տեսլականով, ասենք ես մի այլ հարցազրույցի ժամանակ բերել էի Նելսոն Մանդելայի օրինակը, բերել էի Վասլավ Վահավելի օրինակը, իմիջից շատ լավ օրինակը նաև Ջորջ Վաշինգտոնի օրինակը, ամերիկյան հեղափոխության։ Մարդիկ հեղափոխություն արեցին, անգլական լծից ազատվեցին, ստեղծեցին սահմանադրություն և 250 տարի է այդ պետությունը սահմանադրության ուսերին աճումը դարձել աշխարհի ամենաբարգավաճ պետությունը։ Բայց կան հեղափոխության և ահավոր օրինակներ, խայտառակ ֆրանսական մեծ հեղափոխությունը, որը Յակոբինյան դիկտատուրայի ժամանակ 1 տարվա ընթացքում 40,000 մարդ է գլխատվել։ Կուբայում հեղափոխությունը, որը բերել նրան, որ Կուբան աշխարհի ամենաաղքատ երկրներից է դարձել։ Հյուսիսային Կորեայում հեղափոխությունը, որը բերել նրան, որ Հյուսիսային Կորեան ընդհանրապես դարձել ամբողջ աշխարհից կտրված փակ երկիր։ Վերջ օրինակներից մեկը Վենեսուելայում Չավեսի հեղափոխությունը։ Դուք տեսնեք ինչա տեղ ունենում այդ երկրում։ Տեսնեք, որ ինքը ամբողջ աշխարհից իզոլացվել է։ Վենեսուելան գիտեք, որ աշխարհի երկրորդ տեղում է նավթային պաշարներով։ Բայց չքավորության մեջ է գտնվում, որտեղ նստած նավթային պաշարի վրա, նույնիսկ նավթային պաշարը չի կարող շահագործել։ Հիմա երբ որ ասում են հեղափոխական նախաձեռնություն, եկեք հասկանանք ինչ է նշանակում հեղափոխական նախաձեռնություն։ Դա դրական բան է, թե բացասական։ Բայց եթե բացասական բան է, երկե պետական համակարգը պետք է դրան դիմադրի, որտեղ պետական համակարգը ուզում է երկրի կայունությունը ապահովի։ Դա երբ որ ինչ-որ մի հատ անհեթեթ բան արվում, պետք է դրան դիմադրի, ես էլ կդիմադրեի նույնիսկ ինքը։ Շատ լավ, վերադառնալով հանրաքվեի կարոստությանը, ուզում եմ այստեղ մեջ բերել ԱՅՈ-ի կողմնակից ուժերից մեկի փաստարկը, Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանին, որը բոյկոտի հավոճ ԱՅՈ-ի ոչ-ոչի կողմնակիցներին, որոնցից մեկն էլ ձեր քաղաքական ուժն է, ասում է, եթե նախորդ ընտրություններում ժողովուրդը ասում էր, որ իր քվեն բանի տեղ դնող չկա, որ չեն աշում, հիմա կասեք ԱՅՈ կլինի ԱՅՈ, կասեք ոչ կլինի ոչ, եւ ասել էր զարմանալի է, թե ինչպես կարող է քաղաքական ուժը չեզոքության կամ բոյկոտի կողմնակից լինի։ Այդ տեսականորեն այդ չեզոքությունը հենց ոչն է։ Ներողություն, մենք չեզոք չենք։ Մենք բացարձակ չեզոք չենք։ Բոյկոտ։ Դեմ նույնիսկ բոյկոտ չէ, մենք նորից եմ ասում։ Մենք ասում ենք հետևալը, պետք է շատ ճշգրիտ ձևակերպել։ Մենք ասում ենք, որ հանրաքվեն ապօրինի եւ անիմաստը, եւ դրան պետք չի մասնակցել։ Որովհետեւ տեսեք, շատ կարևոր մի գործոն կա։ Հանրաքվեի, պետք է դնել այնպիսի հարց, որը իրավաչափը, որը երկրի սահմանադրական կարգը և նրա հիմքերը չի խախտում։ Տվյալ դեպքում հանրաքվեի դրված է հարց, որը իրավաչափ չի, երկրի սահմանադրական հիմքերը խախտում է, բացարձակ չունի հանրային ուժերի կոնսենսուսը, դուք հասկանում եք, ինչ ձևով այդ հարցը ներկայացվել։ Ինչ որ մի պատգամավորի կողմից մի օրվա մեջ ներկայացվել է, հետո հանվել է, հետո նորից վերադարձվել է, առանց նույնիսկ հանձնաժողովի, գլխադասային հանձնաժողովի եզրակացության, առանց հանրային քննարկումների, առանց եվրոպական մեր գործընկերների հետ որևէ քննարկումների, առանց ընդհանրապես ասած որևէ ընթացակարգի, շփթփ sense տեղում բանը արվել, որոշվելա ու կցել են ժողովրդի վրա, որ ժողովուրդ ջան, արի դու որոշի, ասա այո կամ ոչ, կներեք, ժողովուրդը ձեր հանցակիցը չի, որ դուք ժողովրդի վզին հիմա հանցագործություն պատտեք, ժողովուրդը ձեր հանցակիցը չի, դուք ժողովրդի դատին կարող եք դնել միայն իրավաչափ հարցեր, իրավաչափ, որոնք երկրի իրավահամակարգը չեն խախտում։ Ես էլի հիշեցնեմ ԱՅՈ-ի կողմնակիցների հակափաստարկները, իհարկե շատ ավելի հաճելի կլիներ այս թեմայով բանավեճ լինել, բայց դեռ այս պահին մենք ԱՅՈ-ի շտաբը խուսափում է մեր հրավերները։ Դե մի խոսքով, ես հիշեցնեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում հնչեցրած ելույթում ինչպես էր հիմնավորում այս նախաձեռնությունը, ինքը հիշեցնում էր, թե ընտրախախտումների ինչ պատմություն է ունեցել Հայաստանում եւ սահմանադրական դատարանը ինչ դերակատարություն է ունեցել։ Նա ասում էր, սահմանադրական դատարանը դարձել է տանիք ընտրությունների կեղծման, ապօրինի իշխանության գոյության, իշխանության բռնազավթման համար, հիշեցնելով 96, 98, 2003, 2008, 2013 թվականի նախագահական ընտրություններում ըստ նրա սահմանադրական դատարանը դարձել է այն գործիքը, որը ժողովրդին թույլ է տվել իրացնել, թույլ չի տվել իրացնել երկրում իշխանություն ձևավորելու իրավունքը։ Կվիճարկեք։ Բնականաբար, իհարկե, ընդհանրապես ասած, դա գիտեք ինչ է, այսպես ասած, հիվանդ ոտի համար առողջ ոտին մեղադրելը։ Այսինքն, տեսեք ինչի՞ մա խնդիրը։ Ուրեմն խոսքը գնում է սահմանադրական դատարանի 7 դատավորների մասին։ Այդ 7 դատավորներից երկուսն են, որոնք 90-ական թվերին են նշանակվել։ Ֆելիքս Թոխյանը եւ
պարոն Նազարյանը, անունը չեմ հիշում հիմա։ Արմեն։ Ահա, Թոխյանը եւ Նազարյանը։ Իրանք են նշանակվել 90-ական թվականին։ Ուրեմն 4 դատավոր, 4 դատավոր նշանակվել են կամ 2010 կամ 2014 թվականներին, եւ Հրայր Թոմասյանը ընդհանրապես ասած մեր աչքի առաջ 2018 թվականին է նշանակվել համանդրական դատարանը։ Ուստի 7 դատավորներից այդ ինչ որ դուք ասում եք լավագույն դեպքում, լավագույն։ Ես չէ, Նիկոլ Փաշինյանը։ Հա, դու Նիկոլ Փաշինյանը։ Ես մեջբերում եի։ Այո։ Այն ինչ որ ինքը ասում է, կարա վերագրվի ընդամենը 2 դատավոր։ 2 դատավոր, այդ մեկը։ Որոնցից մեկը վերահաստատում է, հիմա էլ ասում է, այն հիմքերով, որ մեզ ներկայացված են, բացեք, տեսեք, կտեսնեք, որ մենք այլ որոշում չենք կարող կայացնել։ Երկրորդ, այստեղ այ դա շատ կարևոր հարց, շատ կարևոր հարց է։ Ես ինքս մի շարք ընտրությունների դիտորդ եմ եղել։ Եվ ըստ էության տեսել եմ, թե ինչպես է փորձում իշխանությունը, որ բնականաբար անդիմությունից, թե ինչպես է փորձում իշխանությունը ազդել ընտրությունների ընթացքի վրա։ Համանդրական դատարանի 7 դատավորներից, որոնց մասին խոսքը գնում է, 5-ը ընդհանրապես առնչություն չունեն ընտրակերտիկներին, ընդհանրապես առնչություն չունեն։ Հիմա երկրորդ ընտրակերտիկների մեխանիկան եք հասկանանք, եւ ես ասում եմ նրա մասին, որ ես բարբերաբար անդիմությունն եմ ներկայացրել տեղի ունեցող ընտրությունին։ Խնդիրը այն է, որ ընտրակերտիկները որպես կանոն տեղի են ունենում Հայաստանում կոնկրետ ընտրատարածքի, ընտրատեղամասի մակարդակով, տարբեր մեխանիզմներով, լցոնումների մեխանիզմով, ենթադրենք, կամ երբ որ արդեն քվեատուփը բացվում է, հաշվարկեր տեղի ունենում, ենթադրենք անդիմադիր տեխնազոյի օգտինտերված քվեաթերթիկների մի մասը դրվում է իշխանական տեխնազոյի քվեաթերթիկի տրցակին եւ այլն։ Այդպիսի մեխանիզմներ են եղել։ Հիմա այդ բոլոր մեխանիզմների բացահայտման մեխանիզմը, բացահայտման մոդելը հետեւյալն է։ Դուք պետք է տեղում ունենաք անդիմություն, ունենա տեղում վստահված անձիկ, որոնք կամ դա թույլ չեն տալիս, կամ եթե դա տեղի ունեցել բռնության միջոցով եւ այլն, իրանք արձանագրություններ են կազմում, հիմքեր են ստեղծում եւ այդ հիմքերը ներկայացվում են համանդրական դատարան։ Հիմա հայտնի է այդ դեպքը, որ 2013 թվականին, որ ԱՄՆ-ն հավանականությամբ տեղի ունեցել որոշակի ընտրախախտումներ, ընտրակերտիկներ եւ այլն, այդ հիմքերը օրինակ բավարար չափով չեն ներկայացվել։ Հայտնի է, պետք է այդ գործը ընդհանրապես կանալ նորից։ 96-ին արձանագրություններ ներկայացվել են։ 96-ին, այո, բայց ես դες նորից եմ ասում, այսօրվա համանդրական դատարանի անդամներից եւ ոչ մեկ 96-ի նշանակված չի եղել։ Լավագույն դեպքում մեկը գուցե, եթե ճշգրիտ եմ։ Հա, մեկը։ Այսինքն, տեսեք, երբ որ մենք խոսում ենք համանդրական դատարանի մասին որպես ինստիտուտ, դրանում գուցե հիմք կա, բայց երբ որ մենք խոսում ենք կոնկրետ անդամների մասին, այդ մարդիկ նշանակվել են արդեն այն ժամանակ, երբ որ այդ ընտրակերտիկների մոդելը փոխվել էր։ Օրինակ, ինքը պարոն Փաշինյանը 12 թվականին առաջին անգամ ընտրվել է падգամավոր։ Ճիշտ է, ազգային ժողովի падգամավոր։ Եվ այդ ժամանակ, օրինակ, նա փաստորեն չեն վիճարկել ընտրությունների արդյունքները, նրանք եկել մտել են ազգային ժողով։ Ներս չի, որ ընտրակերտիկներ չեն եղել, բայց նրանք չեն վիճարկել ընտրությունների արդյունքները։ Եվ պետք է հասկանալ, ինչպես դու կարող ես մարդկանց մեղադրել այս համանդրական դատարանի դատավորներին։ Մի բանի մեջ, որը տեղի չունեցել, որոնք իրանք որպես անձեր, մենք ոչ թե խոսում ենք չէ՞ համանդրական դատարանի մասին, հիմա որպես հաստատություն։ Մենք խոսում ենք կոնկրետ անձերի մասին։ Այդ կոնկրետ անձերը, եթե այդ գործերին չեն առնչվել, մենք ինչպես կարող ենք իրանց մեղադրել իրանց նախորդների գործած մեղքերի մեջ։ Պարոն Չալաբյան, այ դուք ասացիք, որ այս նախաձեռնությունը իրավական մի շարք ընդհացակարգերի խախտումով մոտ գործեց ազգային ժողովում, բայց հիմա մեծամասնության իշխող պատրվակը այն էր, որ մենք տարբեր երկեր ենք մտնում, այ ձեռք մեկնեցինք համանդրական դատարանի անդամների, նրանց առաջարկեցինք այս վաղաժամ կենսաթոշակի գաղափարը, բայց ահա ժամկետը սպառվեց եւ նրանցից որևէ մեկը այդ մեկնած ձեռքը, այսպես ասած, չսեղմեց։ Ստացվում է, ինչ էր բնում իրենց անել, քան գնալ այսպիսի գուցե ինչ-որ տեղ նաեւ ցնցումային ճանապարով։ Ասում ես, նախ ես ուզում եմ համանդրական դատարանի բոլոր անդամներին, որոնք հրաժարվեցին այդ կաշառքից, շնորհակալություն հայտնել իրանց քաղաքացիական դիրքորոշման համար։ Ես մի քանի անգամ գրառում եմ արել այդ թեմայով եւ կհամարեի, որ ցանկացած համանդրական դատարանի դատավոր, որը կհամաձայնվեր վաղաժամ կեսաթոշակի գնալու, ըստ էության կմտներ կոռուպցիոն գործարքի հետ գործող իշխանության հետ։ Եվ իրանցից ոչ մեկը չմտավ կոռուպցիոն գործարքի մեջ, եւ դա ես կարծում եմ նորից եմ ասում, դա քաղաքացիական դիրքորոշման արտահայտությունն է, ուստի դա պետք է գնահատել եւ հասկանալ, ինչեւ այն մարդը, որ գնալու է այո քվարկի, հասկանա, որ ինքը այո քվարկելու այն մարդկանց դեմ ըստ էության, որոնք ունենալով այդ հնարավորությունը դրանից չօգտվեցին եւ ցույց տվեցին, որ ինքը պատասխանատու իրավաբան մասնագետներ են, առնվազն եւ քաղաքացիներ։ Այդ մեկ։ Երկրորդը, իհարկե լուծում կա, ով ասում որ լուծում չկա, իհարկե լուծում կա։ Որոնք են։ Տեսեք, լուծումների մի քանի մակարդակ կա։ Ըստ էության ամենամեծ մակարդակը, ամենաանթանական, դա նոր համանդրությունն է կամ համանդրության համակարգի փոփոխի մեջ է եւ հաջորդ խորհրդանական։ Որոնք շտապում այդ դեպքում։ Բա որոնք հիմա շտապում։ Պետք է, տեսեք,
ցանկացած երկրում, որտեղ սահմանադրական փոփոխություններ են տեղ ունենում, սահմանադրական փոփոխությունները հանրային կոնսենսուսի արդյունք են։ Հանրային կոնսենսուսի արդյունք են, որովհետև եթե նույնիսկ այս հանրաքվեին 650 000 մարդ գնա քվեարկի, այն մնացած 2 միլիոն մարդը մեկը դեմ է դրան լինելու կամ չի մասնակցելու։ Մեզ պետք է, որ սահմանադրական փոփոխությունները, որ մեր համակեցության կանոններն են ընդհանուր, մենք բոլորը սկսենք կամ առնվազն եթե դիտեք մեր շատ մեծ մասը, շատ մեծ մասը։ Լինում է նման կոնսենսուս, որի շուրջ 2 միլիոնից ավել մարդ միավորված։ Ինչի՞ քեթը։ Չէ, արտադի չի որ 2 միլիոնը միավորվի, բայց տեսեք ուրիշ երկրներում համանդրական փոփոխությունները ինչպես են տեղ ունենում։ Հիմա օրինակ Ռուսաստանում համանդրական փոփոխություն են նախապատրաստում։ Եկեք սպասենք, տեսնենք արդյունքները։ Բայց ընդհանրապես ասած Ռուսաստանի ընտրությունները սպասենք, ինչի՞։ Չէ։ Հա։ Եթե նկատում եմ մենք ու դուք կարող ենք նայել, տեսնել այնտեղ այդ գործընթացը ինչ է, ինչպես անցնում։ Միացյալ Նահանգներում օրինակ համանդրական փոփոխությունները այնտեղ երբեք տեղի չունեցել համանդրության համակարգային փոփոխություն։ Փոխվել է հոդված, առհոդված, հոդված, առհոդված եւ ընդհանրապես համանդրությունը աշճանաբար ընդարձակվել է, որտեղ նոր խնդիրներ են հայտեկել, որոնք պահանջել են համանդրական իրավակարգավորում եւ ըստ այդմ նոր հոդված առաջ եկել։ Ամեն հոդվացի ընդունելը դա երկար process է եղել։ Հասարակության ներսում այդ կոնսենսուսի ձևավորումը։ Եվ այո, 100%-անոց կոնսենսուս հնարավոր չի, եւ պետք է այդպիսի պատրանք ունենալ, բայց առնվազն պետք է փորձել բոլոր կողմերի կարծիքները լսել հնարավորինչով եւ մոտեցնել լուծումը նրան, որպեսզի հասարակության ճնշող մեծամասնությունը համաձայնվի։ Հիմա այս հարակվեի հետ կապված դուք դրա ընդհանրապես միտումը տեսնում եք։ Ընդհանրապես միտումը տեսնում եք։ Այո, շտաբում ըստ էության 1.5 կուսակցությունը ներկայացված։ Իշխող կուսակցությունը եւ 2 փոքրիկ սատելիտներ։ Մնացած բոլոր քաղաքական ուժերը հրաժարվել են այս պրոցեսին մասնակցելու։ Կարծեմ երկուսից ավելին են, որովհետեւ ժողովրդավարական հայրենիք, հանրապետություն, ՀԱԿ, չգիտեմ, բայց եթե լավ, ենթադրենք, հա, եթե տենց որ վերցնենք 100 կուսակցությունից 3-ը ներկայացված են, բայց դուք հասկանում եք, որ մնացած ամբողջ քաղաքական սպեկտրը հրաժարվում է այս գործընթացին մասնակցել, որտեղ այս գործընթացը ինքը իր տրամաբանությամբ հակասում է համանդրականությանը։ Համանդրականությունը ենթադրում է փողզիջման եւ կոնսենսուսի որոնում, որը տվյալ դեպքում բացարձակ գոյություն չունի։ Պարոն Չալապյան, եթե հանրության մեջ գոնե ձեր տեսակետը կրողները կամ այս նախաձեռնությունը մերժողների մեծամասնությունը, նապա առանձնապես զգուշանալու բան չպիտի ունենայիք, որովհետև տեսեք, վարչապետը հավաստիացնում է, որ այս քաղաքական թիմը կկտրի իր ձեռքերը, բայց մի քվեաթերթիկի ձեռք չի տա մեջ բերում եմ, ասում է, ես անձամբ կկտրեմ իմ ձեռքերը եւ մի կեղծիկ անգամ թույլ չեմ տա, որովհետև դա կնշանակի ջնջել այն արժեքները, որոնց վրա մենք կանգնած ենք։ Ուրեմն ինչ կա զգուշանալու, ապրիլի 5-ը կգա եւ քվեաթուփերում կլինի։ Նախ ասում ձեզ հետեւյալը, նույնիսկ ուզում կրկնեմ, ձերքերը կտրելը դա քաղաքական կատեգորիա չի։ Քաղաքական կատեգորիա չի։ Վարչապետը կարող է անձամբ ինքը իսկապես երբ եւ ոչ մեկին մի բառ անգամ չասի ընդրակեղծիքի մասին, նույնիսկ ակնարկ չանի։ Նույնիսկ ակնարկ չանի։ Բայց դուք հասկանում եք, որ դա տարբեր մակարդակներում է տեղ ունենում։ Դե ենթադրենք X համայնքի Y համայնքապետը, որին ասել են կգնաց զայներ կապահովես։ Ու չեն ասել ընտրակեղծիք կանես, ասել են կգնաց զայներ կապահովես։ 100-ից զայն կապահովես հանրակրի համար։ Այս մարդը քան որ չգիտի, թե իր համագյուղացիներին ոնց բացատրի, թե ինչու համար է պետք գնալ այս անիմաստ բանին քվեարկել, ինքը կարող է գնա, ինքը այդ համայնքապետը կոնկրետ ընտրակեղծի քանի։ Եվ ոչ մեկ չի կարող երաշխորել, որ դա չի տեղ։ Ձեր մտավախությունները իհարկե անցյալի փորձի վրա են հիմնված, բայց չգիտեմ, եղել են այս տարի արտահերթ անցած տարի արտահերթ խորհրդանական ընտրությունները ու կարծես թե նման ահազանգեր վարչական ռեսուրսի կիրառման վերաբերյալ չեն եղել։ Ասեմ ձեզ, տարբերություն կա, տարբերություն կա։ Այդ ժամանակ ես այդ ընտրությունները եւս եղել եմ վստահված անց, ընտրությունները ներսից եմ տեսել, հավաստում եմ ձեր ասածը, որ իսկապես այդպես է եղել, ամեն դեպս այն ընտրական տեղամասն, որտեղ ես եղել եմ վստահվածած, իսկապես ընտրախախտումներ տեղի չունեցել։ Եվ իշխող ուժը հիմա այդ ընտրատեղամասում կոնկրետ հավաքել էր 62%, այսինքն բացարձակ մեծամասնություն։ Բայց այն ժամանակ վիճակը շատ ավելի պակաս հակասական էր։ Շատ ավելի դրամատրությունների իմաստով հասարակական։ Այո, դրամատրությունների իմաստով, այսինքն կար այդ ժամանակ ինչ որ իմաստով կար հանրության ներսում բավական բարձր գիտակցություն, թե որնա իրանց ենթադրենք նախընտրելի քաղաքական ուժ եւ պատական չի, որ այդ քաղաքական ուժը 70% ձայն հավաքեց։ Հիմա այդպիսի պատկեր չի։ Հիմա պատկերը շատ ավելի ուրիշ է։
Դե հիմա այդ պատկերը նույնպես կարձանագրի եւ պատահական չէ որ սա ասում եմ որ ես վստահության հանրակրվեի կվերատվի, բայց էլի կամ բոլորին ես խնդրում եմ կանխատեսում անել։ Ձեր կանխատեսումը արդյոք Հրայր Թովմասյանի եւ Սահմանադրական դատարանի այդ մյուս անդամների խնդիրը հանրության համար կունենա ձեր կարծիքով այնպիսի կենսական նշանակություն, որ մարդկանց կստիպի բարձր ակտիվությամբ մասնակցել այդ հանրակրվեին։ Ես կարծում եմ որ ոչ, ընդհանրապես ասած շատ մարդիկ, որոնց հետ ես խոսում եմ, շփվում եմ, ես ընդհանրում եմ, հասկանում եմ, որ շատ մարդկանց հետ եմ շփվում, ընդհանրապես ասած տարակուսած են։ Դե ինչպես կարելի է անձերի հարցը դնել հանրակրվի։ Տարակուսած են։ Ընդհանրապես ասած ամբողջ աշխարհում պետք է հասկանալա, դատավորները նշանակվում են ֆիքսված ժամկետով, շատ բարձ պատճառով, որպեսզի նրանք անկախ լինեն գործող իշխանությունից։ Ես հիշում եմ, որ դուք չեք կորցնի ձեր մտքերի թելը, բայց ես էլի միջանկյալ նշեմ, որ իրենց պնդումն է, որ սա անձերի հարց չի, որ սա մեր երազանքի սահմանադրական դատարանի մոդելը կյանքի կոչելու հարց է։ Բացարձակ, այդ դա բացարձակ կեղծիք է։ Դա բացարձակ կեղծիք է։ Ասեմ ձեզ ինչ։ Որովհետև վարչապետը անընդհատ ասում է հետևյալը, որ իր երազանքի սահմանադրական դատարանը դա այն դատարանն է, որտում դատավորները պաշտպանվելու են 12 տարի։ Ես այդ դեպքում ասում եկեք, այդ դեպքում պոզիցիոնային լուծում գտնենք, շատ պարզ պոզիցիոնային լուծում է, որ նախկինում նշանակված մինչև նոր սահմանադրության գործի մեջ մտնելը, նշանակված սահմանադրական դատարանի անդամները, այդ դեպքում նոր սահմանադրության գործունեության մեջ մտնելուց հետո արդեն 12 տարուց ավել չպաշտպանվում են։ Հա, այդպիսի խնդիր կարող ենք լուծել։ Դա էլ է որոշակյորեն իր մեջ ունի մի քիչ հակասահմանադրական տարել, բայց ընդհանրապես ասած բոլոր դատավորների իրավունքները հավասարեցնել, այդ է նորմալ լուծում կլինի։ Պարոն Չալապյան, եւ մեր զրույցի ավարտին ես մի մեջբերում եմ ուզում անել։ Անկեղծ ասած, ես միշտ դժկամությամբ եմ մեջբերում, երբ որ մեր երկրի ղեկավարների հասցեին դրսի փորձագետները կամ գործիչներն են բավական հեգնական դատողություններ անում, բայց սա նաև մեր հանրության մեջ էլ կա այսպիսի տրամադրություն։ Ես այս դեպքում պետք է մեջբերեմ արտաքին քաղաքականության պաշտպանության և անվտանգության հարցերով ռուս փորձագետ Գրիգորի Տրոֆիմչուկի մեկնաբանությունը, որ ասում է, որ արդեն գլխավոր խնդիրը սահմանադրական դատարանը չէ իր ղեկավարով, այլ այն, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ամեն անգամ փնտրում է ավելի նոր հարցակման թիրախ, որը իբր իրեն խանգարում է երկրի զարգացմանը։ Հիշեցրել էր, որ այդ մասին բոլորը մոռացել էին, որ ժամանակին այդ ճանապարհի գլխավոր բարիերներից մեկը հին չակերտավոր թալանչի խորհրդ թարանն էր, որի վերընտրվելուց հետո թվում է պետք է ժողովուրդը ազատ շունչ քաշեր, հիմա պարզվեց, որ այդ ռելսերը ոչ մի տեղ են գնում, և եթե ապրիլի 5-ին նույնիսկ այնպես ընթանա հանրակրվեն, ինչպես ուզում է Նիկոլ Փաշինյանը, էլի հասարակությանը թեթևություն չի բերի և նա կփնտրի նոր թիրախ, կանխատեսումը, որ պիտի խնդրեմ ձեզ անել, որն է լինելու հաջորդ թիրախը, եթե դա իրոք ամբարձանալի ճանապարհ է։ Ես ընդհանրապես ասած կուզենայի, որ մենք հետ քայլ անենք այդ տրամաբանությունից, ապելության թիրախների փնտրտուքից, հերթական, այսպես ասած, հեղափոխական ճակերտներով հեղափոխական գործողություններից, պերմանենտ հեղափոխությունից, այդ ամբողջ այդ նեոտրոցկիստական գաղափարը խոսությունից, որ պերմանենտ հեղափոխությամբ պետք է տանել երկիրը։ Մեր երկիրը զարգացման եւ անվտանգության կարիք ունի։ Մեծ հաշվով։ Մեր ժողովուրդը ըստ ընդստեյության 3 բանա պահանջում ցանկացած իշխանությունից ներառել նաեւ այսօրվա իշխանությունից։ Բարեկեցություն, անվտանգություն, անվտանգություն։ Արդարություն եւ բարեկեցություն։ Այո, անվտանգություն, արդարություն եւ բարեկեցություն, ընդդրում հենց այդ հերթականությամբ։ Առաջին անվտանգություն, որ մենք չվախենանք մեր ենթադրենք երեխաների մեր կյանքի համար։ Երկրորդ արդարություն, որ մենք ճնշված չզգանք, նեղված չզգանք սեփական երկրում, եւ երրորդն բարեկեցություն, որտեղ մենք մարդիկ ենք, որոնք ուզում ենք, ասենք աշխարհի միջին հավասար գոնե բարեկեցություն ունենք։ Ամենալավը չլինենք, բայց ամենավատն էլ հաստատ չլինենք։ Հիմա ցանկացած իշխանություն պետք է գնա այդ տրամաբանությամբ, կամ պետք է ապահովի մեր ժողովրդի համար անվտանգության, արդարության եւ բարեկեցության անշեղ աճը, կամ հակառակ դեպքում նա գնում է թիրախների որոնման, այդ թիրախների նկատմամբ ապելության կենտրոնացման, դավադիրների, դավաճանների, չարագործների որոնման, բայց այստեղ պետք է հասկանալ հետևալը. Մեր ժողովրդի համբերությունը ավերջ չի։ Մեր ժողովրդը խոհեմ է, բարեսիրտ է, վստահող է, բայց ի վերջո ցանկացած վստահություն կարող է սպառվել, եթե իշխանությունը այդ վստահության դիմաց
չի իրականացնում այն, ինչ իրանից է ժողովրդը ակնկալում։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք ազգային օրակարգ ուսակցության համահիմնադիր Ավետիք Չալաբյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։